Իսկ ով լինի մեզ ղեկավար, որ վստահ լինենք, որ տեր կկանգնի մեր երկրին։ Նախ ղեկավարը պետք է սիրի իր ժողովրդին։ Առաջնահերթ սիրի իր պետությունը, սիրի իր հայրենիքը, սիրի իր մշակույթը, իր կրոնը։ Նիկոլ Փաշինյանը ոտերը հանած էր մտնում մզկիթները։ Իսկ մեր եկեղեցիների վրա, եկեղեցիների մուտք էր գործում ԱԱՑ-ներով։ Տարբերությունը դա է։ Մեր ղեկավարը, ես մեզ ղեկավար տեսնում եմ Սամվել Կարապետյանին, դա իմ անձնական տեսանկյունն է, որ բազմիցս հայ հասարակ ժողովրդի կողքին է եղել։ Միլիոնավոր դոլարներով Մայր Աթոռում ներդրումներ ունի արած։ Միլիոնավոր դրամներ ծախսել է Արցախում հիվանդանոցեր կառուցել, որ միակն էր ամբողջ Արցախում։ Ես միայն տենում եմ Սամվել Կարապետյանին։ Ես չեմ ուզում փնովեմ մնացած ընդդիմադիր կուսակցություններին, ամենայն հարգանքով, որովհետև ոչ մի նախկինի օրոք մենք այս կարգավիճակում չենք եղել երբևիցե։ Ես վաղը մյուս օր չեմ պատկերացնում, թե իմ երեխեն ինչ ապագա պիտի ունենա այս երկրում, երբ որ վտանգ եմ տեսնում 300 հազար ադրբեջանցի գա մեր հետ մի հարկի տակ ապրելու։ Նիկոլ Փաշինյանը քարոզ էր անում, որ չկա, ու իրա խամաճիկները քարոզ էին անում, որ չկա նման տեղեկություն, դա ապատեղեկատվություն է, իսկ մյուս կողմից Ադրբեջանում երրորդ համագումարն էր տեղի ունենում, որ քննարկում էին Արևմտյան Ադրբեջանի վերադարձի մասին։ Այսինքն Արևմտյան Ադրբեջանը այսօր իրանք տեսնում են Սյունիքը, Սևանը, ու ես չեմ ուզում իմ երեխեն վաղը մյուս օր ապրի մի հարկի տակ ադրբեջանցու հետ։ Ոնց կարելի է ադրբեջանցու հետ գնալ խաղաղության, անհնար է։ Ես կուզենայի, որ մեր երկրում լիներ ավելի շատ ազգայինը, հողն ու ջուրը սիրող ազգայինը, մեր պատմությունը սիրող, մեր անցյալը չմոռանանք։ Կոնկրետ ես չեմ կարող իմ անցյալը մոռանամ, ես չեմ կարող Մասիս սարը մոռանամ։ Պետք է լինի շատ ազգը սիրող անձնավորություն ու իր անցյալը չմոռացող անձնավորություն։ Եթե մենք մեր անցյալը ջնջենք, ապագան չենք ունենա։ Մարդիկ չպետք է ապրեն օրվա պահանջով։ Չեմ էլ ուզում իմ ազգը ընկճված, ինքնասիրությունը կորցրած անձնավորություն լինի։ Դա էլ չեմ ընդունում։ Նույնիսկ մարդ լինի, որ ինչ որ հայերի համար մտածի, ոչ թե ինչ որ բանի։ Ես օրինակ կասկած եմ, ինչի Ալիևն ու Թուրքիայի նախագահները ուզում են, որ Փաշինյանը լինի։ Ի՞նչն է պատճառը։ Ի՞նչն է պատճառը։ Ես շատ գիտեմ։ Կարող է նրանց օգտին է, ինչ է, ես շատ գիտեմ, այդ բանը ես ինտերնետով եմ լսել, որ Ալիևն ու բանը իրան կողմնակից են, որ Փաշինյանը մնան նախագահ։ Շատ խելոք մարդ ա պետք, ախպեր, հարաբերություն սարքի բոլոր հարևանների հետ, ոչ թե մենակ Ադրբեջան, Թուրքիա, չհասկացա, այդ մենակ դրանք են, այ ախպեր, Իրան գոյություն ունի, Ռուսաստան, Վրաստանով, ախպեր, պետք է, արա 90% ցորենը ռուսն ա տալի քեզ, գազը ռուսն ա տալի քեզ, բենզին սալյարկեն ռուսն ա տալի քեզ, քեզ էլ ի՞նչն ա պետք,